Պարոն նախագահ, հիմա էլ Ադրբեջանից ասում են Հայաստան ԵՄ փաստաթուղթն է խանգարում խաղաղության գործընթացին, հետո էլ ինչ պիտի խանգարի, ասում են այդ փաստաթուղթը, փաստաթուղթում նշվում է արցախցիների փախստականների իրավունքի մասին, ռազմագերիների մասին ու մեզ խանգարում է։ Բայց ես ինչ իմանամ ինչ կխանգարի։ Դուք ո՞նց եք վերաբերում սենց հայտարարություններին։ Մի բան կա հնարեն խանգարի, ասինքն ձեր կարծիքով հիմա խաղաղություն են հաստատում, երկու կողմը գնում են այդ ուղղությամբ, Ասում են, այո, գնում ենք, մեզ համոզում Դե ասում են, ասում են, էլի։ Տեսակ տեսնենք։ Կրակոց չի եղել սահմանին, ասում են, պարոն նախագահ։ Ինչ ասես, ասում են, 44 օր չէին ասում, հաղթում ենք։ Ինչ ասես, ասում են, էլի։ Ասինքն իրանց ասելը չեմ կարծում, որ տենց մեծ նշանակություն պիտի ունենա, էլի։ Ես չեմ ասում իրանց ասածին չպետք է հակադարձել եւ այլն, բայց բոլոր դեպքերում բոլոր ասածներին չէ որ պետք է հավատալ, էլի։ Պարոն նախագահ, եւ նաեւ բանակցային փաթեթի մասին ձեր մանրամասն վերլուծության անդրադառնանք։ Դուք ձեր շեշտադրումները արեցիք, ամեն դեպքում հակառակ կողմից պատասխանում են, դե հարց լուծող եք, մինչև 2018-ը կարող եք լուծել։ Այս Այդ նույնն է, երբ որ ես ընդհանրապես տենց բաներ չեմ սիրում, բայց համեմատություն պիտի անեմ, էլի, երբ որ կանանցից պահանջեն, որ 5 ամսում երեխա ինչու չեն ունենում, այդ մոտորապես նույնն է։ Ասինքն այդ ով է ժամկետ դրել, թե ինչ ժամկետում դա պիտի լուծվի։ Մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի լուծվի դրականորեն։ Իսկ ինքը այդտենց մալադեց, ապրի։ Կարճ ժամանակում ամեն ինչը հանձնեց ու լուծեց։